Բարի երեկո սիրելի հայրենակիցներ, մի քանի րոպեով ձեզ զբաղեցնեմ բաց զրույցով իմ բաց բալկոնից։ Անկեղծ ասած, մի քանի օր շարունակ Տիկին Սողոյանի բժշկուի, Տիկին Սողոյանի եւ Նիկոլ Փաշինյանի միջադեպի կամ Նիկոլ Փաշինյանի կողմից հայ կնոջ վրա հարձակման այդ դեպքից հետո խուսափում է հրապարակային խոսք ասել, որովհետեւ շատ դժվար է քաղաքակիրթ խոսույթի շրջանակներում արտահայտել վերաբերմունք։ Բայց ստիպված եմ այսօր անդրադառնալ նոր մի փուլի իշխանության կողմից, Նիկոլ Փաշինյանի կողմից, օգտագործելով ուժային կառույցների ստրկությունը, ստրկամիտ պահվածքը, ընդդիմության դեմ լայնածավալ արդեն բռնության արշավի։ Նախերգանքը նախորդ օրերին էր, նախորդ շաբաթների, չեմ անդրադառնում դեռ նախորդ տարիներին, բայց հիմա այլևս այսօրվա հանրահավաքում մեկ հայտարարել լրտեսի գոյության մասին, այսպես կոչեմ լրտեսի, մեկ անոնսել, որ հաջորդ հանրահավաքում անունը կտա, մեկ հայտարարել, որ դրանից հետո ԱԱԾ-ն ինչ գործողություն անելու, որին հաջորդելու է քննչական կոմիտեի գործողությունը, վկայում է, որ կազմակերպված արշավը, բռնությունների արշավը իշխանությունը ամբողջությամբ գործի է դնելու։ Նիկոլ Փաշինյանը այսօր հանձնարարական իջեցրեց ազգային անվտանգության ծառայության։ Պայմանական եմ ասում ազգային անվտանգության ծառայությունը, որտեղ այդ ծառայությունը վաղուց տարիներ շարունակ այլևս գոյություն չունի։ Երբ որ կառավարության նիստում Փաշինյանը նրանց հանձնարարեց սատանաներ որսալ, նրանք էլ լեզուները ատամների մեջ պահած հլու հնազանդ ստրուկի պես խելագարի հանձնարարությունները հայտնեցին, որ պատրաստ են կատարելու։ Սատանաներ չորսացին, բայց իրենց ուսադիրները այլևս զրոյական արժեք ունեն ԱԱԾ սպաների։ Այս բոլոր գաղտնալսումները, այս բոլոր գաղտնալսումների հրապարակումները, անօրինականությունները դրա վառ վկայությունն է։ Հիմա իշխանությունն անցնում է լայնածավալ հարձակման։ Իշխանության ստրուկ ուժային կառույցների գլխավորությամբ, թե ում համար գաղտնիք չէ։ Այդ ուժային կառույցների ստրկության արտահայտությունը 1 տարի առաջ, այսօր 55-ամյակը բոլորով Բագրատ Սրբազանի, այսպես կոչեմ, իբր գաղտնալսումը, հետո կտոր բառեր, տառեր, արտահայտություններ իրար կպցնելով, կեղծ հայտարարություններ անելով, կեղծ մեղադրանքներ հնչեցնելով, մեղադրական եզրակացություն կայացնելը, շուրջ 1 տարի Բագրատ Սրբազանին անազատության մեջ պահելը։ Եվ հիմա իշխանությունն անցնում է տոտալ հարձակումների։ Իհարկե լուռ են մնալու դիտորդները, իհարկե լուռ են մնալու արևմտյան երկրները, որտեղ շանորդի, բայց մեր շանորդի արտահայտությունը հիմա գործում է ամբողջությամբ։ Ու զուգահեռ մի քանի թեզեր, որ իշխանությունը պարբերաբար այս օրերին կրկնում է։ Ամենատարածվածը, ինչու եք ողջ մնացել։ Ու դիվոտում է, երբ որ հնչում է 5000 զոհ արտահայտությունը, թե ցույց տվեք այդ 5000 զոհը, քննիչ հանձնաժողովներ, ապրիլյան, 44 օրայի ոչ օրինական քննիչ հանձնաժողովներ, այս օրերի նորից ու նորից վերընթերցել եմ, հանել եմ անցնող մի քանի տարիների բոլոր հաղորդագրությունները, առաջիկայում այդ 5000 զոհերին կանդրադառնամ, հատիկ, որոնցից շատ-շատերին ուրանում է պապիկյան սուրիկը, բայց հոխորտում է նորանոր զոհեր պահանջելը։ Իսկ հիմա պարզապես լայնածավալ հարձակմանը հարց է, թե ինչ պետք է դիմագրավել։ Իսկ դիմագրավումը մեկն է՝ միասնականությունը, միասնական պաշտպանությունը, միասնական հակահարձակումը եւ համաժողովրդական պատասխանը։ Պատասխանը հունիսի 7-ին։ Պատասխան, որ մեր երիտասարդները տարբեր քաղաքական ուղղությունների հետևող անցնող մի քանի օրերին տալիս են 20-26-ին, մերժիր 16-ին։ Լավ մնացեք։ 1-2 օրվա ընթացքում կհանդիպենք, կանդրադառնանք այդ 5000 զոհ կոչվածին, որն իշխանության համար որևէ բան չի նշանակում։ Դա ամեն մեկի ցավն է, ամեն մի անհատի, ամեն մի զոհի նահատակի կյանքը, կենսագրությունը, կորուստը։ Եվ իհարկե այսօր արդեն պապիկյան սուրիկի քարոզած
զինվորական շքերթը, որը տեղի է ունենալու իբր թե մայիսի 28-ին։ Այդ ամենը առաջիկա օրերին։ Լավ մնացեք։ Պայքար, պայքար ու կրկին պայքար։ Դա կարող է ազատել մեր երկիրը։ Կրկնում եմ, 2026-ին մերժենք 16-ին։